Armen Պողոսյանը ախալքալակի արվարձաններում ջերմոց է ստեղծել, որտեղ մշակում է զանազան ծաղիկներ, այդ թվում վարդեր եւ հրաշուշաններ, ինչպես նաեւ այլ մշակաբույսեր։ Մենք զբաղվում ենք այդ բնագավառում ծաղիկի տեսել ենք, երբ որ ծրագրերը իմացանք, որ բացում են այդ ծրագրեր, որ օգնում են բիզնես պլան գրանտ են տալիս, մենք էլ ուսացիկ մասնակցենք։ Մասնակցեցինք եւ ֆետապներով հեշտականությամբ հաղթեցինք։ Արմեն Պողոսյանը այս գործունեությամբ զբաղվելու բավականին երկար փորձ ունի եւ որոշել է իր բիզնես գաղափարով դիմել նաեւ մրցույթի եւ կարողացել է դառնալ ախալքալակի զարգացման խմբի լագի կողմից ֆինանսավորվող ծրագրի հաղթող։ Գյուղի զարգացման նոր մոտեցման նպաստում ախալքալակում նախագիծ իրագործվում է Վրաստանի հասարակական գործերի ինստիտուտի գյուղատնտեսության զարգացման բաժինը Եվրամիության ֆինանսական աջակցությամբ։ Նախագծի նպատակն ախալքալակի համայնքների եւ տեղական խմբերի ներգրավվածությամբ ներքևից վերև ուղղված ինկլյուզիվ որոշումների ներարկում։ Հատուկ շեշտադրվում է կանանց եւ երիտասարդների ներգրավվածությունը։ Հենց այս ծրագրով էլ Արմեն Պողոսյանին հաջողվել է գրեթե կրկնապատկել իր ջերմոցի տարածքները։ Բիզնես պլանը կազմում էր 42,000 լարի, որից 18,000 լարին ես եմ դրել, 24,000 լարին տվել է լագի կազմակերպությունը, ջիպան։ Եվ հաղթեցինք եւ սկսեցինք շինարարությունը, դրեցինք տենդեր, հաղթեցինք եւ այսօրվա դարձությամբ նորմալ է, գոյեմ, շնորհակալություն եմ ուզում հայտնել նախ եւ առաջ։ Եվ ոնց ասում են, էքսպերիմենտ ծյուրիում։ Եկամտաբերության հարցը այստեղ այնքան ինչքան չէ, ինչքան որ ամառային այս սեզոնին, որ մեր մոտ չկա հարսանիքներ, չկա դպրոց, չկա, ասեն, ընդունված չի անել ինչ որ միջոցառումներ, բերում ենք դրսի ծաղիկները կամ ինչ որ մի բան բերում ենք, առիթուր չէ լինում, թափում ենք, ուսկին գնում ենք Թիվլիս, առնում ենք կամ մեթում ենք Երևանից ենք բերում, գնում ենք, բայ է լինում ամբողջությամբ ապրանքը թափում էր։ Հիմա եթե թափում ենք էլ արդեն մեր ապրանքն է, մտքը այսպես չի անցնի, այդ է ամենագլխավորը։ Նորմալ է, ինքը այս օրվադարձությամբ արդեն մի ամիս է այս փոքր տարածքը պահում է իմ մեր ընտանուր բիզնեսը։ Մի ամիս մինչև խոսքի նոյեմբեր հուսով ենք կմնա, կաշխատի, ինքը բույսը լավ մշակում ենք, ժամանակակից տեխնոլոգիաներ ենք օգտագործում, կաթիլային ոռոգում, այդպես ասեմ, ամեն բեղանյութերը, ուդաբրենյաները, այդպես պարատանյութերը լրիվ ժամանակակից ձևով կաթիլային օվետում գնում է, ինքը սնվում է ամեն օր տեխնոլոգիաներին, ավելի շուտ ասես ասած բանում ենք, բոլոր տեխնոլոգիաներից օգտվում ենք այս օրերից։ Ջերմոցներու մարկայը ժամանակակից տեխնոլոգիաներ՝ կաթիլային ոռոգման, համակարգ օդափոխման, համակարգ եւ ամեն ինչ, ինչ անհրաժեշտ է մշակապույսերի աճեցման համար։ Մենք ընկանք կորոնավիրուսի տակ, մարտի 16-ին վերա ծաղիկներ ունեինք Հոլանդիայից, 2000 հատի չափ ծաղիկներ արդեն փչացած, չկարացին խանութները փակեին, էլ ասեմ, ուզեցինք, որ այդ տենգիներ հետ ծաղիկները կտրած, փորձեցինք տնենք մենք ինքներս, կհաջողվի ստանալ արմատակալ, այդպես ասած, չիրինկի, գատովի, ի պալուչիլես ու նաս, ոտ, եդի, շտը մնացածները, որը պետի թափենք մենք, քանի որ ունենք արդեն ջերմոցը, ասենք դնենք ջերմոցի մեջ, փորձենք, եւ ստացվավ խոսքին 70%, 2000 հատից համարյա 1500-ը ստացել ենք արդեն մեր ստացած տենկիները, ու չգիտենք էլ դաժե ինչ գույներ են հիմա լինելու։ Սեփականատիրոջ համար այս գործընթացը ոչ միայն եկամուտ ստանալու միջոց է, այլ նաեւ հետաքրքիր եւ հաճելի զբաղմունք։ Ջերմոցի ընդհանուր տարածքն այսօր 1100 կիլոմետր քառակուսի է կազմում։ Աշխատողներն հիմնականում ընտանիքի անդամներն են, սակայն լինում են դեպքեր, երբ վարձում են այլ աշխատողների։ Նորմալ էր այս ավեշուտ այս տարածքը, խոսքին այս տարածքը մնացել էր 10 տարի ամբերի ամջը, այս տարածքը արդեն դարել է համարյա 1000 քառակուսի մետր տարածքը, եւ ինչ որ մի բանով զբաղվում ենք ամառվա այս սեզոնին։ Մենք ունենք մեր ծաղիկի խանութները, երկու տոչկա է, այդպես ասած, երկու, մեկ էլ ավելցուկը Ախտսխա, օրինակ երեք եկել էին Թիֆլիսից էլ տարան, 5000 հատ տարել են Թիֆլիսի, հավաքվել էր մի քանի, ասենք 3-4 օրվա քաղը, տենց ասեմ, էլի դրվում է պահեստում, հավաքվում է, զանգում են, գալիս են մեծ ուրախությամբ տանում են։ 500 քառակուսին 0-ից է կառուցվե, 600 քառակուսին էլ մենք ունեինք, որը հենց դրանը հիման վրա մեզի նորից վերականգնեցինք ու նորից ցանեցինք, բերեցինք տենկիները, արդեն բույսերը, մենք
ունեինք 10 տարի առաջ, 15 տարի առաջ կարկուտի պատճառով ջարդվել է Շուշեքը, ահա։ Դիմեցինք այն ժամանակ էլ, ասեմ, էդ էլ ասեմ, դիմեցինք ինչ որ օգնություն, օգնություն Շուշա մուշա, որ փոխենք, դեն չստացավ, մնացել էր այդպես, իրանք որ եկան նկարեցին, մենք որ մասնակցեցինք արդեն այդ կազմակերպության մրցույթներին, գրանտի։ Եկան տեսան, ասինք մենք էլ հին նկարներ ունեինք, վարդերը, ծաղիկները մեջը նկարված, ասինք որ տեսեք, կարացել ենք անել, հիմա ջարդվել է, ուզում ենք որ օգտվենք ձեր գրանտից, վերանորոգեցինք ու ընդհանուրը դարել է 1100 քառակուսի մետր։ Վարդերի այս պարտեզից մեզ ևս բաժին հասավ Նվեր գեղեցիկ ծաղկեփունջ։